ողջ չույնիմ շատ սիրելի հետևորդներ։ Հիմա շատ զանգեր եւ մեսիջներ եմ ստանում այն մասին, որ տեսեք գարունը շատ անբարենպաստ էր եւ այգիներում, քանի որ անընդհատ անձրև էր, շատ բույսեր չկարողացանք տնկել, հիմա էլ արջևում ամառը, ինչ պիտի անենք։ Ես բազմիցս ասել եմ, որ ամենալավ բույսերը այգիներում տնկելու համար դրանք փակ արպատային սիստեմով, այսինքն ծաղկամանների մեջ աճեցված բույսերն են, քանի որ արմատները պատված են հողագնդիկով եւ շատ հեշտությամբ կարող եք ծաղկամանից հանել, փոսփորել եւ հենց իր հողագնդիկով տարվա ցանկացած եղանակի բացառությամբ ձմռան ցրտերից տնկել ձեր այգիներում։ Այսօր պիտի ձեզ ցույց տամ բոլոր այն բույսերը, որոնք անհրաժեշտ են հրաշալի այգի ունենալու համար, եւ բնականաբար սկսում ենք փշատերևներից։ Մեր ժողովուրդը ցանկացած փշատերևի ասում է յոլկա, անկախ նրանից դա սոճի է, եղևնի է, չգիտեմ, այդեղ կեսա ծառ է, տույա կամ մաժիվելնիկ է, սրանք հիմա դուք տեսնում եք արծաթափայլ եղևնիներն են։ Փշատերևները ինչով են լավ, որովհետև դրանք մշտադալար բույսեր են եւ նույնիսկ ձմռան ցրտերի ձեր այգիներին տալիս են գարնան տեսք, այսինքն ցանկացած պարտեզում անհրաժեշտ է ունենալ փշատերև։ Եվ հատկապես այսօր շատ մոդայիկ են պատվաստած փշատերևները, գիհիները, տեսեք, հրաշալի տեսք ունեն, եւ անպայման խորհուրդ կտամ այգում շատ բույսերի փոխարեն ունենալ 1-2 պատվաստված գիհի, որը յուրահատուկ մոդայիկ տեսք է տալիս ձեր այգիներին։ Միջև մյուս բույսերին անցնելը, սիրելի բուսասերներ, ուզում եմ ձեզ նորից հիշեցնել, որ ցանկալի է բաժանորդագրվեք ալիքին եւ ձեր բոլոր հարցերը, ձեր հուզող հարցերը, կլինի դասենյակային բույսերի վերաբերյալ, թե դրսի բույսերի, գրեք հենց YouTube-յան էջում։ Ես միշտ պատասխանում եմ հարցերին եւ իհարկե ինձ համար շատ հաճելի կլինի, որ ձեր լայքերի օգնությամբ հասկանամ, որ նյութերն են ձեզ ավելի դուր գալիս։ Փշատերևներից, տեսեք, անպայման պիտի օգտագործվեն հորիզոնական, այսինքն ցածր աճողները։ Հիմա դուք տեսնում եք կենսածառերը, տույաները, հա, որոնք շատ ֆունկցիոնալ են, նրանցով կարելի է և կանաչ պատեր ստեղծել, և որպես առանձնյակ օգտագործել, և ճանապարհեզրերին, նույնը վերաբերում է գիհիներին, մաժիվելնիկներին, որոնք ունեն բազմաթիվ տեսակներ։ Ցանկացած այգում մեզ պետք են գալիս մագլցող բույսեր։ Մագլցող բույսերը անհրաժեշտ են և տաղավարները ծածկելու, այգու մեջ գտնվող, և շենքերի որոշակի հատվածներ, որոնք մեզ այնքան էլ դուր չեն գալիս, քողարկելու համար, և այս նպատակով հիմնականում օգտագործվում են շատ արագ աճողները, դրանք են, տեսեք հիմա, այստեղ, կուսախաղողը, լոնիցերան այստեղին ծաղիկներով բույսն է, և իհարկե հեդերաները, բաղեխները, որոնք կարող են միջև 30 մետր բարձրանալ և մեր ցանկացած շինությունը ծածկել, կանաչապատել, ինչպես տեսնում եք մեր էկրաններին։ Ահա այսպես, վիստերյաները, որոնք շատ գեղեցիկ են մետաղյա կառուցվածքները ծածկելու համար, որովհետև գեղեցիկ ծաղկաբույլեր ունեն, որոնք կախվում են այդ արանքներից։ Հիմա դուք տեսնում եք կլիմատիստները, ծաղկող հրաշալի բույսեր, որոնք ունեն շատ տարբեր երանգներ և ծաղիկների ձևով էլ են տարբերվում։ Տեսեք, կարող է լինել բազմաթերթ, կարող է լինել միաթերթ, գույները վարդագույն, սպիտակ, մանուշակագույն, և ծաղկում են դրանք բավականին երկար։ Պարզապես պիտի հիշեք, որ որքան է սրանք լուսասեր, արևասեր բույսեր են, ոտքի մասը, ես բազմից ասել եմ, արմատային սիստեմը պետք է ծածկված լինի ստվերով։ Այս բույսերը, ինչը ես թվարկում եմ, նորից եմ կրկնում, կարող եք տարվա ցանկացած եղանակին միջև հողի բացական ջերմաստիճանը տնկել պարտեզներում։ Տեսեք, մեր բոլոր բույսերը այսպես, որը որ ես ցույց եմ տալիս, ցուցադրում եմ, բոլորը աճեցված են փակ արմատային սիստեմով։ Սրանք մագլցող վարդերն են,
Մենք հայերս եւ ոչ միայն, ինչու միայն հայերս, ամբողջ աշխարհում վարդերը գիտեք, այգիների պարտեսներն են, այգիների զարդերն են, պարտեսների զարդերն են եւ հատկապես այն դարդերն են գնահատվում, որոնք ռեմոնտանտ են, մշտական ծաղկող, ցանկացած այգի պետք է ունենա նաև տերևաթափվող բույս, որոնց տերևների գույնը հաճախ փոխվում են, դրանք ճապոնական սոսիներն են, հա, իմ ամենասիրած բույսերից մեկը, այստեղ թղթին եք տեսնում, դարձյալ կանադական գլոն, որը տարվա մեջ մի քանի անգամ կարողանում է փոխել իր տերևների գույնը, եւ որքան էլ տերևաթափվեն, ծաղ բույսը բազմամյա բույս է եւ իսկական զարդ է պարտեզների համար։ Պարտեզը առանց թփերի պատկերացնել անհնար է, որովհետեւ մենք պետք է կարողանանք ստանալ նաեւ ռելիեֆային տարբերակ, այսինքն բարձր աճող բույսեր, ցածր աճող բույսեր։ Հիմա դուք տեսնում եք մեր գծոխուրները, հա, ժողովուրդ ավելի շատ գիտի որպես բարբրիս, սամշիտները, բուքսուսները, որոնք շատ լավ ենթարկվում են ցանկացած այդ բան, նրանից կարելի է ստանալ բազմաթիվ ֆիգուրներ երկրաչափական, ինչպես նաև կանաչ ցանկապատներ։ Բուքսուսների մեկ այլ տեսակը, որ ժողովուրդը դարձյալ ասում է սամշիտ, է իրականում դրանք բերեսկլետներն են, հա, տեսեք իլենիները, որոնք շատ ավելի բազմագույն են, լինում են կանաչ, լինում են դեղինը կանաչի հետ, այդպես խայտաբղետ տերևներով, որը շատ գեղեցիկ տարբերակ է, կարող է լինել նաև կանաչը սպիտակի հետ, այսինքն տերևների գունային գաման դարձյալ շատ բազմազան է։ Սրանք շատ դիմացկուն բույսեր են եւ բացարձակ չեմ վախենում ձմռան ցրտերից, այնպես որ կարելի է օգտագործել եւ այգիների ձևավորման, ինչպես նաեւ պատշկամբների համար, եթե մենք դրանք տեղադրում ենք ծաղկամաններում։ Հիմա ես ձեզ ցուցադրում եմ քաջվարդը, պիոնը, որը ոչ թե թփանման է, այլ այնքան մեծ է, որ ծառը հիշեցնում։ Այս բույսերը ծաղկում են մայիս ամսին և ծաղկման շրջանը բավականին երկար է։ Սրանք եղեկներն են, բամբուկները, որոնք անհրաժեշտ է ունենալ, եթե դուք ունեք ջրային հատված, այդ ջրային ջրավազաններ կարող է լինել փոքրիկ, փոքրիկ արվակներ, արհեստական պատրաստված, հրաշալի դիտվում են ջրային կառույցների մոտ։ Վիգելիա կոչվող բույսն է, դարձյալ թփային, դարձյալ շատ երկար ծաղկող։ Գույները լինում են մորեգույն, սպիտակ, բաց վարդագույն, կարմիր։ Ծաղիկները բույլերով են հանդես գալիս, ծաղկաբույլերով, եւ միջև մի ծաղիկը հասցնում է թարամել, նրան փոխարինում են բազմաթիվ կոկորները, այսինքն ծաղկման շրջանը նրա բավականին երկար է։ Եվ իհարկե մեր ժողովրդի կողմից շատ սիրված գորտենզիա կոչվող բույսը, հիդրանգենա լատիներեն անվանումը, որը նույնպես ծաղկաբույլ է, եւ այգիներում անպայման հաշվի առեք նաեւ գունային գաման օգտագործելու ժամանակ, տեսեք, այս մանուշակագույն գորտենզիաները, դրախտավարդերը շատ գեղեցիկ նայվում են դեղին վարդերի հետ, հակադիր գույներ են նրանք, չէ՞, գունային գամայում։ Այգին առանց միամյա բույսերի պատկերացնել նույնպես դժվար է։ Դրանք ծաղիկներն են, որոնք հիմնականում զարդարում են մեր ծաղկաթմբիկները, փոքրիկ ծաղկային հատվածները, դուք տեսնում եք վերբենաներ, իհարկե այս բույսերը ձմռանը չեն դիմանում, սակայն նրանք այնքան մատչելի են, որ կարելի է ամեն տարի փոխել, դարձյալ տեսնում եք, աճում են փոքրիկ ծաղկամանների մեջ, այսինքն միջև ուշաշուն դուք կարող եք դրանք տեղադրել ձեր այգիներում։ Իսկ հիմա այս փոքրիկ արևիկները, որոնք կոչվում են գազանյաներ, շատ հետաքրքիր բույսեր են, արևի հետ բացվում են, արևմուտի հետ, երբ արևը մայր է մտնում, նրանք փակվում են և սպասում հաջորդ օրվան։ Մեր ժողովրդի համար շատ տարածված նաև տագետեսները, սրանք
Այս բույսերը նաև հետաքրքիր են նրանով, որ հասունացումից հետո սերմերը իրենք իրենց պատրվում են, շպրտում և հաջորդ տարի կարող են աճել, այսինքն դառնում են բազմամյա բույսեր։ Գույները դարձյալ դեղին, ոսկեգույն, նարնջագույն, և իհարկե պիտունյաները, ծխածաղիկները, որոնք շատ տարածված են և պատշկամբների համար, և պարտեզների։ Սիրելիներս, ես մի փոքր ծանոթացրեցի մեր տեսականին, իսկ մենք կհանդիպենք։